Մեծ ֆերմաներում կարելի է տեսնել ամեն տեսակի ընտանի կենդանիներ, բայց ֆերմայում պահել հատկապես փորսուղ զարմանալի է ու թվում է թե անիրական։ Ասքանազ Մարկոսյանին փորսուղներ նվիրել են, որպեսի համտեսի փորսուղի միսը, ոչ հաճախակի հանդիպող այդ կենդանու միսը համտեսել, այդպես էլ չհաջողվեց ֆերմերին։ Պատճառը մեկն էր՝ փորսուղը լույս աշխարհ բերել 4 ձագերի։ Մեծել 4 ձագ, մեծացրել է նորմալ։ Փորսուղներին պահելը ֆերմերի խոսքով թանկ հաճույք է։ Նրանց այսպես ասած մենյուն պետք է բաղկացած լինի մսեղենից, հացահատիկային բույսերից, ինչպես նաև նրանց ամենասիրելի կերից, մկներից։ Ու անգամ կերակրում ենք, առավոտ ու երեկո։ Մսեղենից է պատրաստված, ում երեպած և հատիկային կուլտուրաներ։ Այս ֆերմայում կան մեծ քանակությամբ կովեր, խոզեր, հորթեր, շներ, սակայն փորսուղները չեն վախենում ոչ մեկից։ Շուտով այդպես կոնկրետ նշում չի եղել, բայց շները վախենում են, չեն մոտենում։ Ասքանազ Մարկոսյանը, ով ապրում է Նինոց Մինդայի մունիցիպալիտետի Գորելովկա գյուղում, արդեն 10 տարի է զբաղվում է ֆերմերությամբ և սիրում է պահել ու բազմացնել ընտանի կենդանիներին, այդ թվում նաև կբազմացնի փորսուղներին։